Ադրբեջան, այսօր ես կպատմեմ Սյունիքի թագավորության մասին, բաժանորդագրվեք իմ YouTube կանալիքին, լայքեք, մեկնաբանություններ թողեք, որ էլ ավելի հետաքրքիր պատմություններ իմանաք հայ ազգի մասին։ Սյունիները, որ 9-ից 11-րդ դարերում բագրատունիներից և արցունիներից հետո հայ իրականության հզորագույն տոհմն էին, որոշեցին հետ չմնալ նաև թագավորելու խնդրում։ 987 թվականին Սյունիքի իշխան Սմբատ Սահակյանը, թագ ստանալով Խորասանի էմիրից, հռչակում է անկախ թագավորություն, ճանաչելով Անի գերագույն իշխանությունը։ Թագավորության մայրաքաղաքը Սյունի Ավանն էր, այժմ Սիսիան, սակայն երբ Գագիկ I-ը 1003 թվականին Անի կենտրոնական թագավորությանը միացրեց հյուսիսային գավառներին, մայրաքաղաքը փոխադրվեց Կապան։ 1103 թվականին Կապան քաղաքի ավերումից հետո թագավորության մայրաքաղաքը դարձավ իր ամենամատչելիությամբ հայտնի Բաղաբերդը։ Թագավորությունը առավել մեծ ծաղկում ապրեց Վասակ թագավորի օրոք՝ 998-ից 1040 թվականներին։ 12-րդ դարում այն ուներ 43 ամրոց, 48 վանք և 1000-ից ավել գյուղ։ Սյունիքի թագավորությունը, որն ունեցավ 7 արքա, դարձավ Բագրատունյան դարաշրջանի ամենաերկարակյաց հայկական թագավորությունը։ Այն գոյատևեց մինչև 1170 թվականը։ Այդ թվականին սելջուկ թուրքերը գրավեցին Բաղաբերդը, որ պահպանում էր նաև Տաթևի համալսարանի ունեցվածքը։ Թալանեցին հսկայական հարստություն, իսկ ավելի քան 10,000 ձեռագրերը, որ պահվում էր ամրոցում, ոչնչացվեցին։ Լոռու Տաշիր Ձորագետի թագավորություն։ Այն ստեղծվել է 978 թվականին Աշոտ III ողորմած որդի և Սմբատ II եղբայր Գուրգեն Բագրատունու գլխավորությամբ։ Բագրատունիների մի նոր կրտսեր թագավորություն է հիմնվում Տաշիր Ձորագետում, որը հայտնի է նաև Լոռու և Կյուրիկյան անվանումներով։ Այս կրտսեր թագավորությունը իր հզորության գագաթնակետին հասավ Դավիթ անհողինի օրոք՝ 989-ից 1048 թվականներին, որը ընդարձակեց թագավորության տարածքները արևելքից ի հաշիվ Ուտիկի և հյուսիսից Տփխուսի ամիրության։ Թագավորության մայրաքաղաքը Լոռե բերդաքաղաքն էր։ Անի և Կարսի թագավորությունների անկումից հետո կյուրիկյանները փորձեցին կենտրոնացնել եղած հայկական իշխանությունները համահայկական պետության վերականգնելու նպատակով։ Դրան ուղղված քայլեր էին 1081 թվականի Աղպատի վանքում Կյուրիկե II արքայի 1048-ից 89 թվականների աջակցությամբ Շիրակի եպիսկոպոս Բարսեղի օծումը որպես հայոց կաթողիկոս և սեփական դրամահատումը։ Նշենք, որ Բագրատունյան դարաշրջանում միայն այս թագավորությունն է հատել սեփական դրամ։ Կյուրիկե II և Կյուրիկո մեծ իշխան Ռուբեն I-ի դրամները պատմության մեջ առաջին մաշտոցատար հայկական դրամներն են։ 1064 թվականին Լոռու Տաշիր Ձորագետի թագավորությունը նվաճվեց սելջուկ թուրքերի կողմից՝ պահպանելով կիսանկախ դրությունը։ Թագավորությունը գոյատևեց մինչև 1113 թվականը։ Կյուրիկյանների տոհմական դամբարանը գտնվում է Սանահինի վանական համալիրում։